Թվում էր, թե վաղուց պետք է մոռացված լինի ոչ լոթության թեման, սակայն պետք է շեշտեմ, որ աշխատանքային տարիներիս ընթացքում մի քանի անգամ հանդիպել եմ ցայլքի ոչ լոթության դեպքերի հետ. Երևույթը շատ տհաճ երևույթ է, մարդուն անհանգստացնում է համհոգեբանական իմաստով ու համ էլ ֆիզիկական իմաստով, թե վեն անտաների քորը, որ կա ոչ լոթության ժամանակ, այդ չգիտեմ ինչի հետ ուղղակի կարելի է համեմատել։ Թվում էր, թե 21-րդ տարում մեզ ոչինչ չի խանգարում հիգիենան պահպանելու համար, բայց եկեք մի բան հասկանանք, որ բացի հիգիենայից նաև նշանակություն ունի առանց պաշտպանվեր սեռական հարաբերությունները, որոնք նույնպես վտանգ են պարունակում ոչիլի փոխանցման պարագայում, իհարկե ոչիլը չհայրած փոքրագույնն այն ամեն խնդիրների մեջ, որ կարող է փոխանցվել առանց պահպանակ հարաբերությունների ժամանակ։ Միջոցների անուններ թվարկել, որպես այդպիսին չեմ կարող, եթե դուք այդքան շատ վստահ եք, որ ձեր մոտ ցայլքի ոչիլ է, կարող եք մոտիկանալ դեղատուն, հաստատ ձեզ միջոց կառաջարկեն։ Ես միջոց չեմ առաջարկի, որտեղ չգիտեմ դա ոչիլ է, թե չէ, երբ որ պացիենտի մոտ հստակ տեսնում եմ, որ ոչիլի խնդիր է, ես համապատասխան բուժումները գրում եմ։